Սիրելի հայրենակիցներ, շատ հատկանշական է, որ մենք այսօր հավաքված ենք այն հրապարակում, որտեղ 88 թվին մեր ժողովուրդը միասնությամբ, ոգևորությամբ, մեծ հավատքով հավաքվեց եւ երդվեց, որ կկառուցի անկախ, ազատ, արդար պետություն, ձեռը կմեկնի մեր Արցախի եղբայրներին եւ քույրերին, խոստանալով նրանց անվտանգությունը եւ խոստանալով վերամիավորում Հայաստանի հետ։ Եվ այդ խնդիրներից մի զգալի մասը կատարվեց։ Մենք կառուցեցինք անկախ պետություն իր բոլոր թերություններով, բայց մենք այդ պետությունը կառուցեցինք։ Մենք հաղթեցինք պատերազմում։ Հայաստանի եւ Արցախի բանակը համարվում էին ամենահզորը այս տարածաշրջանում։ Մենք Սփյուռքի հետ միասին համագործակցելով անընդհատ ավելացնում ենք մեր ազդեցությունը միջազգային ասպարեզում։ Հիմա մենք հավաքվել ենք նույն հրապարակում 30 տարի անց, վիրավորված արժանապատվությամբ, հսկայական մարդկային տարածքային կորուստներով եւ այն ամեն ինչը, ինչ որ մենք արել ենք Արցախի հարցի համար, գրեթե կորած, բայց վտանգված է նաեւ Հայաստանը։ Նույնիսկ Հայաստանի գոյությունն է հիմա վտանգի առջև, երբ որ ադրբեջանցիներն են որոշում Հայաստանի սահմանը մտնելով Հայաստան։ Եվ ոչ մի դիմադրություն չստանալով մեր պետական մարմիններից։ Սա է վիճակը։ Հարմարվենք այդ վիճակին։ Այն խնդիրները, որ դրված են 88 թվին, նորից դրված են, եւ այդ բոլոր խնդիրները պետք է լուծվեն։ Կա այսպիսի խոսք, որ եթե դու խնդիր ես լուծում եւ անհաջողության ես հասնում, ոչ թե խնդիրը փոխի, այլ փոխի քո մեթոդները։ Խնդիրը դրված է, այդ խնդիրը պետք է լուծել, բայց այնուամենայնիվ ո՞նց մենք գնանք այս վիճակի մեջ։ Ո՞նց հավատացինք այդ քաղցր խոսքերին։ Ինչ կատարվեց Հայաստանի հետ, բազմիցս նոր կրկնվեց։ Մենք թշնամացանք իրար դեմ։ Մենք թշնամացանք Հայաստանի Արցախի։ Մենք թշնամացանք հին ու նոր։ Մենք թշնամացանք սև ու սպիտակ, ազնիվ ոչ ազնիվ։ Եվ առաջի քայլերից մեկը Նիկոլը եղավ գլխատել Արցախի բանակը։ Արցախի լավագույն հրամանատարները, որոնք ոչ միայն փորձ ունեին եւ տիրապետում էին, մինչեւ հիմա իրանք կանգուն վիճակում էին, նրանք հեռացվեցին այդ բանակից։ Եվ պատերազմի ժամանակ այս Ղարաբաղում էին, նրանք սպասում էին դռան մոտ։ Նիկոլը ցուցակեր դրել, թե ով իրավունք ունի մտնելու շտաբ։ Եվ գեներալները իրավունք չունեին շտաբ մտնելու։ Վարկաբեկվում էր Հայաստանի բանակը։ Մենք կորցրեցինք բոլոր մեր դաշնակիցներին։ Ռուսաստանի պես հզոր դաշնակիցը կորցրեց վստահությունը մեր նկատմամբ։ Չինաստանը երեսը շուռ տվեց, Իրանը մեզ չէր վստահում։ Եվ տենց միայնակ գնացինք առաջ։ Իսկ Նիկոլ Փաշինյանի իրարամերժ, հակասական եւ գրգռիչ հայտարարությունները ամեն օրով մոտեցնում էին մեզ պատերազմին։ Պատերազմը սկսվեց։ Հենց առաջի օրվանից անգրագետ եւ երբեմն դավաճանական որոշումներ։ Եվ մենք հասանք այս վիճակին։ Մենք կարող էինք կանխել պատերազմը։ Մենք կարող էինք հաղթել պատերազմի ժամանակ։ Մենք կարող էինք շուտ վերջացնել փոքր կորուստներով։ Այդ ամենը չեղավ։ Եվ հիմա դրան ավելանում է մի հատ երկրորդ խայտառակությունը։ Աշխարհում ոչ մի ժողովուրդ չի կարողանում հասկանալ հայերին, որ այն առաջնորդը, որը իրանց հետևողականորեն տարավ պարտության, միջև հիմա ղեկի մոտ է։ Այդպիսի բան աշխարհում չի լինում։ Բայց դա միայն արժանապատվության հարց չի։ Իր ամեն օրը մեզ ամիսներով հետ է գցում։ Ոչ միայն կաթվածահար է կառավարությունը, այլ նրանք ուղղակի ոչ մի ազգային ձգտում էլ չունեն։ Ես ձեզ ասեմ, համաշխարհային ձգտում էլ չունեն։ Մարդիկ են, որոնց մեջ ոչ մի ձող չկա։ Ոչ մի բանի պիտանի չէ։
ու ինչքան շուտ մենք դրանց հեռացնենք, այնքան արագ կգնանք նորից այն ճանապարհով, որով 88 թվին գնացինք եւ հասանք հաղթանակներին։ Եվ Նիկոլ Փաշինյանը մի բան էլ պետք է հասկանա, որ այս շարժումը, որը ստեղծված է, ինքը ինչքան շուտ հրաժարական տակ կամավոր, այնքան իրան լավ։ Շարժումը չհաղթեց, գազազած ժողովուրդը իրան կհոշոտի։ Այս շարժումը այն ճանապարհն է, որը հնարավորություն է տալիս քաղաքակիրթ ձևով փոխել իրավիճակը Հայաստանում։ Ձախողվեց, ավելի վատ է լինելու, բայց ինքը բոլոր դեպքերում գնալու է, հարց չկա այդտեղ։ Հիմա ձևավորվելու է ժամանակավոր կառավարություն, որոնք պետք է լինեն այդ կառավարության խնդիրները։ Ես փորձեմ մի քանիսը թվարկել, հիմա ժամանակը չի շատ մանրամասն այդ հարցերի մասին խոսել, ես կթվարկեմ, բայց այդ խնդիրները ոչ թե թվարկման կարգով են լուծվելու, այլ պետք է լուծվեն բոլորը զուգահեռ իրար հետ միասին։ Առաջինը այն համաձայնագիրը եռակողմանի, որը ձևավորված է որպես հայտարարություն։ Մենք երբեք չենք հաշտվի այդ փաստաթղթի հետ։ Բայց այդ փաստաթուղթը աշխատում է դե ֆակտո, փաստորեն աշխատում է, եւ մենք չենք կարող այն փոխել, չենք կարող հրաժարվել դրանից։ Դա կնշանակի պատերազմ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, դա կնշանակի նաեւ խռովություն ռուսական խաղաղ զորքերի հետ։ Եվ մենք հիմա Նիկոլի շնորհիվ ոչ մի վիճակ, այդպիսի վիճակ չունենք, սկիզբը չենք կարողանում պահել։ Այս վիճակը մի չենք անելու, բայց այդ պայմանագիրը կազմված է բավականին փնթի, շատ բաց թողումներով եւ չի գրված այդտեղ տասնյակ էջեր պիտի լինեին, թե ոնց է դա մեկնաբանվելու, այ կառավարությունը, այդ նոր կառավարությունը պետք է կարողանա բանակցությունների միջոցով ամեն մի անորոշությունը դարձնի իօգուտ Հայաստանի։ Երկրորդ կարևոր հարցը, դա այն հարցն է, որը մեր ամբողջ, դա անվտանգության հարցն է։ Մեզ պետք է նորից վերականգնել մեր բանակը, վերականգնել մարտունակությունը, դարձնել ժամանակակից բանակ։ Անվտանգության հարցի մեջ մտնում է նաև մեր հատուկ հարաբերությունները Ռուսաստանի հետ, մեր բնական հարաբերություններից բացի այս տարածքում, եթե դու Ռուսաստանի հետ չես կապված, ուրեմն մնում է Թուրքիան։ Ռուսաստանի հետ մենք ունենք բազմաթիվ ընդհանուր շահեր, Թուրքիայի հետ չունենք ոչ մի ընդհանուր շահ։ Եվ բոլոր այն մարդիկ, որոնք ասում են գնանք թուրքերի հետ հիմա խոսենք, Ռուսաստանի հետ չխոսենք, դրանք ուզած թե չուզած, կամա թե ակամա ծառայում են թշնամու շահերին։ Բայց Ռուսաստանից բացի մենք ունենք էլի դաշնակիցներ։ Պետք է վերականգնել այդ դաշնակցային հարաբերությունները, վստահությունը։ Թուրքիայի դեմ մեծ ուժ է հավաքվելու։ Աշխարհը չի ներելու Թուրքիային իր լկտիությունները։ Եթե ստեղծվում է դաշինք Թուրքիայի դեմ, մենք այդ դաշինքի մեջ ենք։ Եվ նաև պետք է նորից վերականգնենք Մինսկի խմբի, մենք նորից պետք է մտնենք բանակցային process-ի մեջ։ Մեզ համար դա շատ կարևոր է։ Ես երրորդ հարցը, որը երրորդն եմ ասում, բայց որի կարևորությամբ կարևորագույն հարցերից մեկն է, դա մեր անհայտ կորածները, մեր գերիները, վիրավորների հարցը, զոհված զինվորների ընտանիքների օգնելու հարցը, այն փախստականներին օգնելու հարցը, որոնք որ մեր մեղքով վերջով հայտնվեցին Հայաստանում որպես փախստական։ Եվ նաև ստեղծել պայմաններ Արցախում, որպեսզի այն մասը, որը մեր ձեռքում է դեռ, այդ բնակիչները կարողանան վերադառնալ։ Դա պետք է լինի կառավարության ամենօրյա աշխատանքը։ Կարևորը հարց է նաև հաջորդ հարցը։ Դա Հայաստանի մթնոլորտի առողջացումն է։
Հայաստանի մթնոլորտի առողջացումը միայն այն չի, որ եկեք իրար հետ ավելի բարի լինենք։ Հայաստանում աշխատում են արտաքին ազդեցություն ունեցող ուժեր, որոնք դիտավորալ պառակտում են մեր ժողովրդին։ Իրանց նպատակը մեր ժողովրդի լավն ու վատը չի։ Իրանք մեր ժողովրդի միջոցով 2.5 տարի լուծում էին իրանց գեոպոլիտիկ հարցերը, մեզ օգտագործելով որպես խաղալիք։ Պետք է մաքրել այդ դաշտը եւ մեր առջև ինչքան մեծ խնդիրներ դնենք, այնքան ավելի միասնական կլինենք։ Չփոքրացրեք խնդիրները, այն մեծ խնդիրները, որ դրած էին մեր առջև, մենք պետք է լուծենք։ Ամեն մի պարտությունից սկսվում է հաջորդ հաղթանակը։ Մենք կարճ ժամանակում պետք է ծնգից նորից ոտքի կանգնենք, նորից ինքնավստահություն ձեռք բերենք, հավատանք մեր ուժերին, գնանք առաջ։ Պարտությունից հետո առջև պետք է ունենանք հաղթանակներ եւ նորից մտնենք հաղթանակած ժողովուրդների շարքը։ Խոչընդոտներ շատ կան, բայց հիմա գլխավոր խոչընդոտներից մեկը, որը թույլ չի տալիս մեր ժողովրդին առաջ գնալ, դա Նիկոլ Փաշինյանն է։ Պետք է հեռանա, թող հեռանա կամավոր, թե չէ կհեռանա զորով։ Հաղթանակ։ Եվ